Harbici. Çek skalbelin istek. Մի զարմացեք, որ ես ղեկինեմ, սա նոր նախագիծ է, որը կոչվում է Taxi Battle, երկու բառով բացատրում։ Ինչ է տեղի ունենալու։ Դուք պատվիրում եք Yandex Taxi, գալիս եք մեքենան, դուք նստում եք և շատ հնարավոր է, որ ղեկին տեսնում եք ձեր կողմից ճանաչված և սիրված անձնավորության։ Երբ որ պատվերը ընդունվում է, սկսվում է battle-ը, այսինքն մրցում են օրվա ընթացքում երկու հայտնի անձնավորություն։ Հաղթողը ճանաչվում նա, ով կվաստակի օրվա ընթացքում բնականաբար ավելի շատ գումար ձեր միջոցով, ձեր օգնությամբ։ Այնպես որ ես ուզում եմ ազդարարեմ այսօրվա ծրագրի առաջին բաթլը, առաջին հյուրերին այժմ կներկայացնեմ, նրանք են լինելու Սերգեյ Դանելյանը և Եգոր Գլումովը։ Այժմ ես այս ավտոմեքենան, տաքսին կանձնեմ նրանց և կսկսենք բաթլը, ես կտեղափոխվեմ այլտեղ։ Եվ այսպես, եթե պատրաստ եք և չեք շտապում, սկսենք առաջին մենամարտը։ Առաջին մենամարտի գլխավոր հերոսներն են Սերգեյ Դանելյանը և Եգոր Գլումովը։ Մինչ մեքենայի ղեկին նստելը, նրանք պետք է անցնեն հատուկ թեստավորում, որը տեղի ունենում հաշված ռոպերերի ընթացքում։ Դե ինչ, երկուսն էլ գրանցեցին գերազանց արդյունք և ստացան տաքսի վարելու թույլտվություն, և ուրեմն բարի երթ։ Եվ այսպես Սերգեյ Դանելյանը արդեն ղեկին է, ինչպես տեսնում եք դուք ձեր կադրերում, և ես արդեն տեսնում եմ այստեղ, այս մոնիտորին, և առաջին պատվերը արդեն ընդունված է, Սերգեյ, ոնց ես քեզ զգում, արդեն որպես վարորդ, տաքսիի վարորդ, հա՞։ Դեռ մի քիչ լարված եմ։ Ինչն է լարում քեզ։ Դե ես Երևանում երբեք նավիգացիա երբեք չեմ քշել Երևանում, քաղաքը գիտեմ, բայց փողոցը աննեն չի գիտեմ։ Գոր, լսում ես ինձ։ Այո, լսում եմ։ Գոր ջան, ինձ քո առաջին տպավորությունները ասա, խնդրում եմ։ Իմ առաջին տպավորությունները նրանք են, որ շատ իրականում հետաքրքիր էքսպերիենսա, որ Երևանում նավիգատորով եմ քշում։ Առաջին անգամ ես օգտագործում։ Այո, երբեք չեմ քշել նավիգատորով, երբեք չեմ քշել տաքսի, այսինքն այսօր իմ մոտ ինչ-որ տենց պրեմիերաների օր է, էլի։ Ինչ է պետք անել, որպեսզի վաստակել թեյավճար։ Խեղճ տես կդունել են, որ ես փոխտապի։ Բայց խեղճ վա։ Հենց որ տալիս, հա։ Հենց որ ասենք 700 դրամա, 700 դրամա տալիս, մեկի ասում է, մի անգամի 800 դրամա տալիս։ Այո։ Կարևորը տրամադրությունը տեղն է։ Այո, այո, այն տրամադրությունը տեղն է, որտեղ հենց հիմա աջ կողմում ծղոտներն են։ Յուրաքանչյուր հայ տղամարդ ծղոտների կողքով անցնելով իր մոտ բարձանում է տրամադրությունը։ Նույնիսկ եթե ասում է կողքով։ Կողքով անգամ, այդտեղ բարի շողություններ ունի յուրաքանչյուր հայ տղամարդ ծղոտների հետ կապված։ Չենք շեղվում, Գոր ջան, հիշում ենք ինչ միսիա ունենք այսօր, հիշում ենք ինչի համար ենք հավաքվել։ Այո, բարի ընտանեկան ծրագիր է սա։ Այո, ինչու համար ենք հավաքվել, հիշում ենք և շարունակում ենք ուղևորվել դեպի վերջապես առաջին ուղևորը։ Ասում են, որ մի պրիեխել է։ Հասակ։ Տեղում եմ, նշում ենք, որ մենք տեղում ենք։ Հիմա ես բակ եմ մտնում, ստե մի հատ մարդ դուրս եկա, որի մայկային գրած է SSSR։ Չէ, բայց ինքը չէ։ Մեր անցյալի բակն ես մտել, հա։ Չես մա, վի պրիեխել է, եկել եմ։ Արդեն եկել է հաճախորդը, ահա, իմ տարիքի շատ գեղեցիկ կինը, ահա։ Լրի ձրի մեջ է։ Բարև ձեզ։ Ոյ, ես ճիշտ եմ։ Այո, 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 դուք ճիշտ եք։ Որտեղ են գնալու, ասեք։ Գնենք Վազգեն Սարգսյան 10 հասցեն։ Վազգեն Սարգսյան 10 հասցեն։ Սերգեյ, խնդրում եմ քեզ, ասա հաճախորդին, թող անպայման ամրագոտի կապի։ Դուք ամրագոտի կապել եք։ Չէ, ամրագոտիների մասին եք խոսում, ոչ։ Կապեք, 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 ես սարսափելի վատ եմ քշում, կապեք, խթեմ պատերին, բան դես, դե այ, նավսյակի, որ բան եք, ահա։ Ինձ չեք գողանում, չէ։ Չէ, դիտեք, ճիշտաց հաճույքով կգողանայի ձեզ։ Իսկ ինչն է պատճառը, որ դուք ինձ նկարում եք։ Ուզում գողանամ, ոստ է, դու ենք։ Կարակ է նենց անեք էտ անձևը չգա, ժողովում։ Անձևը շուտով չի գա, ես քարտեզով նայում եմ, ամպերը գնում են դեպի ցիրկի կողմ, այդ կողմերն են գնում, այսինքն դու կերացել եք արդեն այդտեղից։ Սերգեյ, իմիջալուց անձրևին, երբ որ վարում ես ավտոմեքենան, ավելի ռոմանտիկ է։ Ջայլ վաղցիրում էիք, որ անձև էր գալիս։ Անգամ
Առաջի օրը ոշիկ էի հագել նոր բարձրակրում։ Ահա։ Ու ամառ ժամանակ ես դա սենց անձրև եկավ, ստիպված եղա ոտաբոբի գնա, որ ոշիկները չի։ Ոտաբոբի վազել։ Ես ի՞նչ մեղք ես տարձեմ, ես կոշիկ չուրեն չայ փոքրվոտ։ Այդ սաղացմ է, որ չայի մոյի տացկանում է, միշտ բոբիկ եմ բանեք է։ Դա մարին շատ-աչատ բոսյակ էին ասում։ Ստե միան տաղջիկ ավուզում փողոցանածի, բայց վախմա խեղտվի, ժողովում, այն ինչ քանի որ ձեր ծառայությունը լավ է, դուք վճարում եք նաև ծաղալու համար։ Այդպես արդեն չի ծաղում, արդեն լրջացավ, լարվեց։ Բացարձակ, բացարձակ, ես ոչ մի բանից չեմ վախենում։ Պաստորեն, հաճախորդը գնում է հիվանդանոց, գոր։ Հիվանդանոց գնում եք, ինչ որ բան է պատահել։ Բժշկի եք գնում։ Ինչպես եք, առհասարակ, ինչ է ձեզ ես վերջերս հետաքրքրում։ Ընդհանուր, որ վերցնենք Փառք Աստծո, սրանից էլ շնորհակալ լավ ենք։ Գոր, մոտավորապես ֆուտբոլ դիտում եք։ Ահա, ես հետ էի ուզում ասել։ Իսկ ԱԱՑ-ն դիտում եք։ Հետաքրքիր է ամեն։ Այո, ԱԱՑ-ն ավելի հետաքրքիր է, քան մունդիալը։ Մեր տարիքի համար ԱԱՑ-ն ավելի հետաքրքիր է, որպեսզի իմանանք, թե ով է մեզ այս վիճակի հասցրել։ Գոր, միա ցենց հարց դուր։ Մեր բժշկական համակարգից գոհ է, թե գոհ չի, ու ինչ կավելացնի կամ ինչ կպակասացնի։ Ինչ կփոխեք, եթե կարողանայիք, կամ ոչ թե եթե կարողանայիք, այլ հենց հիմա, որ մենք ձեզ ինչ-որ կախարդական հայտիք։ Այո, բժշկական համակարգ։ Բժշկական համակարգում մի քիչ բարեհամբույր լինեն հաճախորդի հանդեպ, չնայեն վճարունակա թե վճարունակ չի։ Այո։ Իսկ ընդհանուր մեր իրականության մեջ կուզեի, որ ժողովուրդը հանդուրժողական լինեն մեկը մյուսի հանդեպ։ Սիգնալի համար եթե դու գանելու։ Սերգեյ, ձերքը տանիր ուսամոտից, այս նշանը արա։ Մոտարապես, տեսնում ես այս նշանը։ Ես։ Չէ, այդ չէ, մյուսը։ Չէ, մյուսը, այդ մեկը չէ։ Իսկ շուտանից եք օնլայն օգտվում տանցիլի անդեքսից։ Հա, եղածորվանից։ Սովորաբար ասում են, որ երիտասարդներն են ավելի շատ օգնում, փաստորեն ձեր համար խնդիր չի եւ հարմար է շատ։ Ես ինքս չէի, կամ երեխեքն են կանչում, կամ ընկերուհիս մանկավարժան օր, որ ինքը կանչեց, իրանց տանից դուրս եկա։ Ահա, բայց օգտվում ենք եւ գոհ ենք։ Իսկ ինչ կփոխեք, ինչից եք դժգոհ։ Տաքսիների։ Այո, այ օնլայն տաքսիների մասին։ Օգտ օնլայն տաքսիներից դժգոհություն չկա, մենակես ճանապարհների խցանումները հայտարարությունը։ Դե, այո, հա։ Այդ էլ արդեն տաքսին ինչ անի։ Հերուստացույցով ինչ եք սիրում դիտել առհասարակ։ Երաշտություն եմ շատ։ Երաշտություն։ Իսկ ով է ձեր սիրած։ Ինչ որակի ուզում ալինի, երաշտություն, եթե ինչ։ Ով է ձեր սիրած երգիչը, խումբը միգուցե։ Ես ասեմ ռետրո երաժշտության սիրահար եմ։ Ռետրո, օրինակ Black Sabbath-ն էլ է ռետրո։ 70-ականներ, 80-ականներ։ Իսկ ռոք, հարդ ռոք, թե փոփ, ռոք։ Հաճելի է լսել, բայց որ ասեմ, շատ եմ սիրում, գերադասում եմ ռոքը։ Purple Zeppelin։ Ինչ ասում։ Սերգեյ, առաջարկի հաճախորդին, ասա չփոկվենք մի հատ Սևան։ Ձուկ ուտելու։ Էս սրդիր արա, Սևան։ Ասա, ասա առաջարկի։ Իսկ անպայման պետք է գնա գործի։ Հա։ Անպայման գործի այդ, Սևան կներմա։ Էսա գլումովի նավստա, ես գիտեմ։ Սա գորի նավստա է։ Հաստորին առաջին պատվերը համարյա թե ավարտում է գորը, հասանք տեղ։ Կնդրեմ, շատ շնորհակալություն ձեզ, որ ընտրեցիք մեր տաքսին, առողջություն ենք ձեզ մաղթում, ձեզ շնորհակալություն, առաջին 500 դրամս, որ աշխատեցին, շնորհակալություն, տեսնում ձեզ։ Առաջին 500 դրամը։ Շնորհակալ եմ։ Ստեղ լավ է կանգնել։ Մի քիչ էլ առաջ փոր կանգնեիք, շատ ավելի լավ կլինի։ Ձեզ լավա, թե մի քիչ էլ առաջ կանգնեիք։ Այո, այո, այո։ Ձեզ լավա, ահա, մի անգամ ես սկսում լացել, որ մանոչ ունեմ, չէ, 600 դրամ, մետես պետք է տամ 400 դրամ, խնդրեմ, ձեզ շատ շնորհակալություն, զգուշ կգնաք։ Դուք էլ, ձեզ բարի ճանապարհ։ 600 դրամ, առաջին պատվերը 600 դրամ։ 600 դրամ պատվեր, այո։ Երկրորդ պատվերի հետևից են գնում, այսինքն երկրորդ հաճախորդի։ Այո։ Ուրեն գնում, մենք տաքսի բատլ նոր ծրագիրը, պետք է ձեզ խնդրենք, որ մեր հետ մի քիչ նկարահանվենք, եթե դուք… Մենք այսօր դիպլոմ ենք ստացել։ Վաո, շնորհավորում ենք, որ ինչ չեք ավարտել։ Ֆիզիկա։ Ֆիզիկ եք։ Այո։ Հետո էլ ասում են ռոմանո գերմանական աղջիկներն են ամենասիրունը, խնդրեմ, ուրեն գնում աղջիկներ, խմելու։ Երրորդ մաս չէ։ Երրորդ մաս։ Այո։ Գնում ենք հայրենիք։ Այո, գնանք։
Գնանք հայրենի։ Այո։ Ես օրինակ կոտեղը լինեի կհարցնեի ամուսնացած են թե չէ։ Հարց, որը հիմա կհուզի բոլոր հերոստատիտողներին, ամուսնացած եք դուք թե ոչ։ Ոչ։ Երկուսն էլ ամուսնացած չեք։ Ոչ։ Իսկ ձեր սրտները ազատ են։ Այո։ Ահա։ Բայց դու տենց մի ոգևորվի, Գոր ջան, դա ի՞նչ չի վերաբերվում, դա վերաբերվում է հերոստատիտողներին։ Ինձ բացարձակ դա չի վերաբերում անշուշտ, որովհետև իմ սիրտը ազատ չի։ Տարիներ շարունակ աշխատող տաքսիստը ամենաերկար ճանապարհով է տանում հաճախորդին։ Յանդեքսինն էլ ատենց։ Չէ, դա ասում երկար աշխատող տաքսիստ։ Մի հատ կարաս ճշտես, ասա վերջում թե ավճար թողելու եք։ Իմանանք։ Ի՞նչ պիտեմ։ Ի՞նչ պետարքիրա, հիմա ինչքան եք պլանավորել ինձ գումարտան։ 500 դրամ։ 500 դրամ ուզում վերջ, էտա։ Նո, ուրեմն չի գրեմ 500 դրամ տալու ես աղջիկա։ Սերգեյ, մի գուցե առաջարկես մի բան, թեյ սուրճ, չգիտեմ, շամպայն։ Ես բագաժնիկում բան ունեմ, շամպայն ունեմ, խղեք։ Ծաղում եմ։ Սիրում եք մեր քաղաքը։ Շատ։ Շատ։ Մենք վերջի դեպքերից հետո։ Մասնակցել եք ակտիվորեն դեպքերին վերջ։ Մասնակցել ենք։ Դասադուլ։ Դասադուլ, հացադուլ, չէ՞։ Դասադուլ։ Այ կարե օնեք նոր մտածեցի որ աղջիկները կարող են մեյք ապա դուլ անեն։ Ճիշտ ասած այդ ժամանակ հենց այդպես ստացվում էր, որովհետև մեյք ապա դուլ էր։ Դուս է գալի առավոտյան եւ ամբողջ օրը արևի տակ հարմար չէ։ Այո։ Այսինքն մեյք ապա դուլեր կար։ Այո։ Ամեն ինչ, այո, այո։ Ա ինչ երազանքներ ունենք երեխեք, ինչի մասն եք երազում օրինակ։ Ես երազանքներ չունեմ։ Այսինքն չեք ուզում Բարսելոնա գնալ օրինակ, չգիտեմ, կամ Էյնշտեյնի գերեզմանը այցելել որպես ֆիզիկ։ Էյնշտեյնի գերեզմանը չի ուզել այդպես։ Չէ, ինչու, ինչ որ երազանք։ Մարդիկ լավ առիթով ավարտել են, այսօր գնում են քեֆ անելու, դու գերեզմանը զուարկում մարդկանց։ Կելոջ պայուսակը ես բանա, որ ինչ որ տունը կորում է, ուրեմն ընդ է։ Չէ, իմ պայուսակի մեջ այդպես չի։ Ձեր պայուսակի մեջ է ստեղ։ Հա, ես պետք է միշտ իմանամ, ինչ կա, ինչ չկա։ Իսկ ինչ ունի ձեր պայուսակի մեջ։ Պայուսակի մեջ։ Հա։ Կոսմետիկա, դրամապանակ։ Դրամապանակ։ Դրամապանակի մեջ հիմա ձեզ մոտ դրամապանակի մեջ հիմա 15000 փող է, ես ճիշտ եմ ասում։ Շատ ճիշտ եք ասում։ Դա նայ։ Հա, մի 1000-2000 ավել։ 2000 սխալվեցի։ Այո։ 17000 փող է, որից հետ չի տես 500 դրամը տալու այն։ Այո։ Ես օրինակ կոտեղը լինեի, միտեղ կկանգնեի, մի փոքրիկ փունջ ծաղիկներ կվերցնեի ու ակի կնվիրեի։ Կարող եմ շաուրմա առնեմ։ Չէ, շաուրմա գիտես ում կտաս։ Մյուս հաճախորդի։ Ուրեմն իմ ասած բան ենք մտածում էլի օպերատորի հետ։ Ասենք դուք շաուրմա կուտեք, թե ձեզ ծաղիկ տան, որն է ասենք, ձեզ ավելի դարքիր։ Ինչո՞ւ ոչ։ Ասա ոչ են, այլ մարդ էս մարդը չի սիրում շփվել։ Հասկանում ես։ Հեսա ասում ենք շատ հետաքրքիր վայր, աչի վրա այգի կա, գիտեք, չէ՞։ Կոմիտասի Պանթեոնից ներքև։ Մենք որ փոքր ենք, այդտեղ ենք մեր ֆիզկուլտուրայի դասեր անցկացնում։ Կամ ու գեղեցիկ վայրերը։ Կամ Էյնշտեյնի գերեզմանի հետ է կապված, կամ Պանթեոնի հետ կապված է, ես հասկացա։ Ես մեղավոր չեմ, որ մենք Կոմիտասի անվան Պանթեոնի կողքով ենք անցնում, Ռաֆի ջան։ Так, հիմա մտնում ենք եւս մեկ շատ կուլտուրի ոնց է հայերեն երեխեք։ Կուլտային։ Կուլտային վայր է, սա մեր քաղամասն է, երրորդ մասի։ Գոր, քանի անգամ ես դու հայտնվել քաղամասում։ Ես մի քանի անգամ հայտնվել եմ։ Մի քանի անգամ հայտնվել ես։ Գուցե տասնյակ։ Կռվարը տղայ էիր փոքր ժամանակ։ Երրորդ մասում չկան ուրիշ ձևի կռվարը, չկռվարար տղաներ չկան։ Մի տեսակ տղա։ Ուրիշ չէ գնում երեխեք։ Այո։ Էլ չենք խոսա, էլ չենք շփվում իրա հետ, բայց մեկ-մեկ աչքի տակով նայի իրան։ Երկար։ Այն որ երկար սենց նայում ես, թող մտածի, չգիտեմ, ինչ ուզում ա թող մտածի Սերգեյ։ Ինքն է քեզ չի նայում։ Տես, ինքը քեզ չի նայում, դու իրան նայում ես։ Ձեր հայացքները պետք է հանդիպեն մի պահ։ Yeah. Ինչ։ In pluie d'été. Oh, tout petit matin. Իսկ ինչ չեք հուզված երեխաներ, ոնց որ որ նոր նստեցիք ավելի։ Չէ, անկեղծ ասած մենք շտապում էինք։ Ո՞ր էիք շտապում։ Գործերով քաղաքից դուրս պետք է գնանք։ Ահա, այսօր պետք է գնանք քաղաքից դուրս դեպի Ծաղկաձոր։ Էջմիածին։ Էջմիածին։ Օ՜։ ԱԱՑ-ում եք աշխատում։ Ոչ։ Մա բոլոր
Բոլոր իջմիածին գնացող շտապող մարդիկ կարծես թե ԱԱԾ-ում են աշխատում։ Ալո։ Շուշան ջան, ես դες կզանգեմ, հա։ Իմի ջալուս գոր, վարելիս չի կարելի հեռախոսով խոսել մանավանդ տաքսիստի։ Ահա, ներողություն, ճիշտ է, վարելիս չի կարելի հեռախոսով խոսել։ Այո։ Հիմար, հիմար, հիմար։ Չի կարելի։ Ես ինքս ինձ պատժում, ուղիղ սենց պիտի գնա, չէ՞ երեխի։ Հետո գիտես ոնց, օրինակ երբ որ դու հարցնում ես հաճախորդին, սենց պետք է գնանք, թե սենց պետք է գնանք։ Մի քիչ բան է լինում, հասկանում ես, հաճախորդը արդեն սկսում է մտածել, կարող է այդքան էլ լավ չգիտի քաղաքը կամ փողոցները։ Ոչ, վստահ, ասում ես, այ հիմա գնում ենք այս փողոցով, մի հարցրա, ոչինչ թո սխալ լինի, ոչինչ թո ուրիշ հասցեով հասցնես։ Սխալ եւ վստահ։ Այո։ Ձախ, հետո։ Եվ այստեղ կարող ենք։ Վերջ։ Այո։ Վաու, հասան։ Այո։ Շնորհակալություն, որ օգտվում եք Yandex սերվիսից։ Մենք էլ շատ շնորհակալ ենք ձեր ծառայությունից։ Շնորհակալություն։ Շատ հաճելի էր ձեզ։ Ձեզ դի փաստորեն դա չի տանք։ 1, 2, 3, 4 երեխեք ջան եւ 200, խնդրեմ։ 4200 դրամ։ Ձեզ շնորհակալություն։ Դու քան տարեկան ես, եղբայր։ 13։ Պաստորեն, դու հիմա ինքնուրույն պատվիրում ես քո համար տաքսի, գնում ես Թումո, նորմալ է դա։ Հասկացա, այս գումարներ ինքդ ես աշխատել, թե՞։ Ոչ։ Ոչ։ Որոշ մասը։ Որոշ, արդեն աշխատում ես։ Հավաքում եմ։ Հավաքում ես, հա։ Թումոյում ինչքան ժամանակ արդեն սովորում ես։ Մի տարի։ Մի տարի։ Որ բաժինա ծրագրավորում։ Ծրագրավորում, անիմացիա։ Ահա։ Եվ խաղեր։ Դու ուրդ գալիս ա։ Ոն զիլ տեղ է իսկապես։ Այն խավոր պրոպկա, այս կենթանում ուղղակի։ Իսկ կարող է հաճախորդին առաջարկես ոտքով գնաք։ Ավտոն կայանես մի տեղ, մեքենան, ոտքով գնաք, Սերգեյ։ Ուզում եք ոտքով գնանք։ Էլի 500 ժամը կտակ, մի մտածեք։ Մտակ հրապարակ։ Այս հրապարակ մտնում թե չէ հեղափոխություն անելուց գալիս է։ Մի անգամից։ 1200 դրամ։ Շնորհակալություն։ Ամեն ինչ ճիշտ է։ Մի հարցնամ, երբևիցե թեյավարջ վճար թողել ես վարորդին։ Ոչ։ Ոչ, շնորհակալություն։ Ես այդպես եմ գիտեր, ապրես, տեսնում։ Նստեք, նստեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք։ Ուր են գնալու։ Դավթաշեն։ Դավթաշեն։ Տուն եք գնում թե գործերով։ Չէ, տուն։ Տուն։ Աշխատանքից արդեն։ Աշխատանքից, այո։ Ո՞ստեղ եք աշխատում։ Այո։ Ինչ եք աշխատում։ Կազմակերպության տնօրեն։ Կազմակերպության տնօրեն։ Ո՞ստեղ կազմակերպություն եք անում։ Այո։ Լավ է ձեր կազմակերպության գործերը։ Նորմալ։ Նորմալ։ Այս վերջերս լավացել են ավելի, թե՞։ Դեռ սպասողական վիճակում եք։ Սպասողական վիճակում ենք, դեռ հույս կա։ Հույս կա։ Մեծ հույս։ Կազմակերպության ղեկավար լինելով, հարգելիս, դուք չունեք սեփական ավտոմեքենա։ Բայց ինչ լավ է, որ մենք ունենք երկրում կազմակերպություն, որի ղեկավարը չունի ավտոմեքենա։ Ես մեկ այդ քաղաքային երթևեկությունից հաստ խոսապելով, հա, այսինքն ունեք քաղաքից դուրս գնում։ Չէ, ունեցել եմ, վաճառել եմ։ Հիմա ասենց ավելի հանգիստ է։ Տաքսի Yandex-ը կա եւ ավելի հանգիստ է ամինչ։ Այո, այո։ Արագ էժան որակով։ Բայց գում ես, որ ոստիկանները պակասել են, Սերգեյ։ Չեն պակասա, չեն զզվծտու ուղակի, նորմալ աշխատում է։ Դարբե առաջ մի հատ ոստիկաններ ու ստետ էր ասում։ Հիմա ասեք, մի հատ ոստիկան իր համար ուղակի ծառայություն է բարը։ Այսինքն հիմա նորմալ է ավելի։ Ամեն ինչ նորմալ չի դը, բայց հաջորդ պատվերն է գալի, ես չեմ ասում։ Սախ այս խցանման պատճառով։ Կլիենտը խեղտմա, կլիենտը խեղտմա, կլիենտը տես աղջիկ ջան, կլիենտը խեղտմա, չեմ կարող աշխատել։ Ես չգիտեմ անգամ ինչի մասին ձեզ պատմեմ, որպեսզի ձեզ հետ արկենի։ Սերգեյ, իսկ որ առաջարկես փոքվեք ծաղկաձոր։ Կարո՞ղ է ծաղկաձոր փոքվենք։ Հիմա։ Հա։ Մտածում ա։ Հա, որ աշխատանքի չնեի, կարող է փոքվել։ Ասպա որ աշխատանքի չնեի, կարող է փոքվել։ Տեսնում ես։ Լավ, իսկ ինչ փոխեք մեր տաքսի սերվիսում, եթե օրինակ։ Տաքսիների մեջ ես երևի մի բան փոխեի։ Ավել շուտ կավելացնեի։ Ինչ որ շկատուլկի պես բան լիներ, որ թեյավճար մարդիկ թողեին։ Ահա, իսկ ինչի՞ չեք թողում, օրինակ,
փողում ենք։ Հա։ Հա, որ բայց այդ ուրիշ տիպի է, էլի։ Հասկացա, լավ։ Երբ որ ինչ-որ շկատուլկա է գցում։ Ահա, շատ լավ գաղափար։ Ինչ ես ասում։ Բա մենք կոտորվեցինք այսօր թե ավճարի մասին խոսելու։ Շատ բարի։ Մենք տնօրինության անպայման Yandex Taxi փոխանցենք։ Եվ դա առաջարկում են ոչ թե վարորդներ, այլ հաճախորդները։ Շատ կարևոր է դա։ Ջան։ Բրիվետ։ Բանդուզդես, բանդուզդես։ Ես գողքի մեքենայից ենք ան հաճելի ռաբիզա լսնում, չեք պատկերացնում։ Իսկական տաքսու։ Հալո։ Երաշտություն։ Էլ մի ասա, բա վեստուչի մետ կլկլսնեին, չեմ էլ վեստ մարդավարի արա։ Բայց ամսուս չեմ կարող։ Այդ, այդ։ Ես դեմ սեր դու դմանալի, հա, հա, այդ, շատ ես որ երկում էդ լացնում։ Իսկ որ լացեմ, թե ավճար կտակ։ Կտամ, առանց լացելու կտամ։ Իսկ որ չէ՞։ Ո՞նց թե։ Ես ես հասա։ Հասան, ներողություն, անցանք։ Հա, ոչինչ, ոչինչ։ Միրոպե, միրոպե, սա։ Ես ոտքով եմ մեծ ճիպով քայլում, նորմալ է։ Եղավ։ Շնորհակալություն, 300 դրամ ընդամենը։ Ես մի քիչ նման չեմ մարդուն, որը որ, ահա։ Վաո, առաջին թեյավճարը 400 դրամ, շատ շնորհակալություն, չէ, 300 է, ճիշտ եք գտել։ Շնորհակալություն։ Թեյավճարը սկսեցի այստեղ, հուզվելուց։ Շնորհակալություն, շատ հաճելի էր։ Ձեզ էլ, հաջողություն։ Հաջողություն, հաջողություն։ Եվ այսպես, առաջին թեյավճարը վերջապես։ Այո, առաջին թեյավճարը ստացա եւ գցեցի ներքև։ Չեմ ասում, չեմ ավատում, տեսնում ես։ Ինչ սառը սիրտ են կանայք այն, բա սովետի վաղ տենց էր։ Սա Գորբաչովն ավ եղավոր, սա։ Ես կողում ստեղել իչնը։ Բայց ձե որպեսի դու կիշտեք։ Պետք է կանգնեք։ Ահա, իչեք, շնորհակալություն։ Ահա, 1000 դրամա։ Կարգեք վերստել հենց 1000-ը։ Չէ, 1000-ը չեմ կարգ վերստել, գոնե մի քիչ դա չի պտամ դու ես։ 1000 դրամ եմ տվել։ Այնենց եմ լացել, որ ասում եմ կարա կանաս 1000-ն էլ վերցնես, բայց ես անխիղճ չեմ արա։ Չէ, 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 ստացի դու բնականաբար ամբողջ 1000-ը վերցրա։ Ես ո քանքան գործիչ չեմ, որ դաչին չտամ։ Ես դկաթ ունեմ այն 500 գործիչներն էլի, հա։ 300 դրամ բաց մեզ մոտ, ի՞նչ անենք։ Նորմալ է, նորմալ։ Так, տղեկ, ուր են գնում։ Զբորնի պունկտի մոտ։ Ահա, բայց այդ անունը ո՞նց էր։ Լողավազանի անունը Բլդի։ Բլդի։ Ուհ։ Որ առարկան եք ամենաշատը սիրում։ Գրականություն, մաթեմատիկա։ Իսկ դու։ Ֆիզկուլտուրա։ Սուտ կլինի ասել էդի առարկայա։ Ինչի՞, բայց մեր ժամանակ շատ կարևոր առարկա էր ֆիզկուլտուրա։ Դե իմ անտեսված է, մաթեմատիկա։ Մաթեմատիկա։ Դե փաստում սիրում եք։ Դե ո՞նն է ամենասիրած բանաձևը։ Բանաձև, որը որ կարող ես ինչ-որ աղջիկան ասել, ուշ կգնա անգնի, տենց ասես վсё։ Գրավես նրա սիրտը, կա այդպիսի բանաձև։ A+B քառակուսի, հա, երևի։ A+B քառակուսի, հա։ Հավասար է A քառակուսի գումարած 2A+B գումարած B քառակուսի։ Շատ ճիշտ է։ Ճիշտ ասեցի։ Դիսկրիմինանտն էլ է քիշում։ Իհարկե։ Հա, հասու սովորով մարդիկ կարող են քառակուսի -4 ած է։ Ահա։ X1 2-ն է, հավասար է -B +- արմատ է, բաժանած 2A։ Հիանալի է։ Հիանալի գիտելիքներ։ Զափարենք, հա, երևի։ Լավ։ Փոչեք նեղու։ Որ ես եմ քշում եք երան։ Չէ։ Ես պատիվա։ Ձամարել։ Արդեն ժամանակն է ծանոթանալ։ Ընդհանրապես ինչով ես զբաղվում հաճախորդը։ Ես մի անգամ տեսեմ, ես աննորմալ չեմ, էլի ուղղակի խոսում եմ, ես օպերատոր եմ խոսում։ Ինքս ինձ հետ չեմ խոսում, էլի։ Կարող ես հանգիստ ասել դիսպետչերիս հետ եմ խոսում, դիսպետչերի հետ։ Դիսպետչերիս հա, դիսպետչերս սիրուն աղջիկ է շատ։ Հետը խոսում են, դե այնպես։ Շատ առնաց իրակ աղջիկ է, բայց դե խոսում է, մի չայն է մասին։ Ես էլ օգտվելով առիթից ուզում եմ ասեմ, որ այն օրը ձեր հրապարակի փոքրիկ հեքիաթը, ահա, թակավորը եւ մտավորականները։ Դա այն փոքրիկ հեքիաթը, թակավորը, մտավորականը։ Ահա, դա շատ լավ տպավորվել է այն մեջ ու ստվում է հասարակության մեջ եւս էլի։ Շատ հզոր էր այդ։ Շնորհակալություն։ Այդ ես հեղափոխության ժամանակ 3 հատ հեքիա գրեցի, տենց։ 3-ն էլ լավ տենց գրակեց ժամանակին։ Ես կարծում եմ
Բայց լավ որ էլի։ Բայց լավ որ էլի։ Հա, տեսակ եք սա։ Հա, ոնց որ ենի դու, չէ՞։ Ասի, քիչ է երկար էլի։ Հա։ Իսկ պրոշան ձեր որ հատվածն է պետք։ Որ ճապապնոցի մոտ էլի ասենք։ Բաղրամյան չհասած։ Բարմենը լավ ճապապնոց կա Բաղրամյան չհասած։ Չէ, հենց էտ է։ Իսկ ուզում եք մտնենք մեր ճապապուտ ենք ամենանը։ Պրոշան ասա չի լինի վարան։ Վարան չկա, մի կտոր հաճ ուտենք իրար հետ։ Չէ, ճիշտ ասած, նորը հասկերեմ, դուսը մեկի։ Մի րոպե, դուք ուտում եք մենակ այն ժամանակ, այն ժամանակ, երբ որ սոված եք։ Հա, այդ անեկդոտը գիտեք։ Չէ։ Դպրոցը ավարտելուց հետո ուր եք գնալու, որոշել եք արդեն։ Բանակ։ Բանակ, չեք ուզում ընդունել։ Ընդունվելու եմ, նոր գնամ։ Հա, որտեղ։ Ընտրել եք արդեն։ Երևանի պետական կամ բան, ժողովի ինստիտուտ։ Բանակ պարտադիր։ Իհարկե։ Ապրես։ Դպրոցականի համար հասանելի է տաքսի հասկացողությունը, հա, Yandex տաքսին գումարային առումով։ Տղեկ, իսկ դպրոցականի համար ձեր համար տաքսին հասանելի է Yandex տաքսին։ Իհարկե։ Հասանելի։ Շատ հարմարավետ։ Երկու տես լավ ընկեր եմ հանդիպում։ Մեկը մեկին ասում, արի գրանք հաց ուտենք, մեկը հարուստա, մեկը աղքատ։ Ես հարուստ ասում, արի գրանք, մեր լավ քեզ պատիվ տամ, հասնասմ, եկ ճիշտ ասած, ես սովոր չեմ, ոչ հասկացա, դու ուտում ես մենեջերը, եթե որ սովոր ես, ասում, հա, դու կենթանի ես։ Հասկացա։ Ստեղ որտեղ հարմարացնեք։ Ստեղ է։ Այո։ Հասկացա։ Ահա, տղեկ ջան, խնդրեմ։ Մերսի շատ։ Ձեզ էլ մերսի։ Ինչ պետքա վճարենք։ 300 դրամ։ Արսի շատ հաջողություն։ Շնորհակալություն։ Ստեսություն։ Ասա դու ես հրավիրում, որտեղ այդ մարդը մտածեց, որ իր աշվին ես ուզում կյաբապուտես։ Բայց ես եմ հրավիրում, ես եմ փողոտալ, նա չի որ դուք եք փողոտալ։ Չէ, արդեն պայմանավորված են դրա համար Yandex-ը։ Ո՞ւմ է դեք պայմանավորված։ Ասեք դու եք դել գա։ Հա ինքն է գա։ Հա բայց ինչ, մի լավ սեղան փռենք, ուտենք, խմենք, մոռանանք այս կյանքը։ Ես հաստենք տեղ առաջարկեմ, ինչ ասեմ։ Ասում հաստենք տեղ առաջարկեմ։ Ծախսերը շատանում, տեսեք ինչ է կարա։ Իդի դեպ ձրաննը ոնց ամեք հեջ չէ։ Արտակ։ Արտակ ջան, իմ անունը Սերգեյ է։ Շատ հաճույք։ Չգիտեք, ջո։ Բարև ձեզ։ Նստեք։ Նստեք, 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 այսօր ես եմ ձեր վարորդ։ Ինչպես եք։ Լավ, դուք։ Շատ լավ։ Okay, ուր են գնում։ Սայատնովա։ Գնացինք Սայատնովա փողոց։ 300 դրամ ընդամենը։ Ահա։ Զնաչի շունը, ոչ ինչ։ Մերսի։ Մերսի շատ աճելի։ Աշխատեց, շնորհակալություն, շատ մեծ։ Աշխատեց, ծառա, 200 դրամ ես ինձ բան տվեց, շայվոր է տվել։ Ապրես, աղբեր ջան, աստված բալեկիդ պայի, ցավդ տարը։ Մերսի։ Ara tepel te pavara en kontrom yesara. Ինչպե՞ս եք։ Լավ դուք։ Շատ լավ։ Որ ձեր նման գեղեցկուներին տանեմ Սայատնովա փողոց, առհասարակ տրամադրությունս վաբշե բաց։ Գորջան, ամրագոտիի մասին հիշացրա։ Ամրագոտին թող գցի անպայման, որ ես խնդրում եմ ամրագոտին, բայց գցեք, քանի որ մենք նոր Հայաստանում ենք ապրում հիմա, որ ապահով լինի ամեն ինչ։ Դուք եք, ես եմ։ Ինչով եք զբաղվում։ Արվեստով։ Արվեստով։ Այո։ Ինչ տեսակի արվեստ։ Երկարվեստով։ Դուք երկչու եք։ Այո։ Վաու։ Որտեղ եք երկու, միգուցե տեսահոլովակներ ունեք։ Ունեմ, այո, իհարկե։ Բա, բա։ Ես շատ ապուշ հիմար անձնավորություն եմ, ոչ բոլոր երկչուներն եմ ճանաչում։ Ներողություն, ձեր անունը ինչպես է։ Մարինա։ Մարինա։ Այո։ Ուղղակի Մարինա, թե ազգանունն էլ ունեք, որ։ Չէ, ազգանուն ունեմ, պրոստը Մարինա։ Մարինա, որպես երկչուհի Մարինա։ Այո։ Ինչ ոճում եք ստեղծագործում։ Հայկական էստրադա։ Հայկական էստրադա։ Վաստոչնի։ Դուք սպորտսմեն եք երևում։ Հա, ֆուտբոլ, ամերիկացի ֆուտբոլ եմ խաղում։ Ամերիկայի ֆիֆ, հենց ամերիկյան ֆուտբոլիստ եք։ Հա, yes։ Այսինքն հայ ազգությամբ, բայց Ամերիկայում է ֆուտբոլ խաղում։ Այսինքն դուք հենց ամերիկյան ֆուտբոլիստի ֆուտբոլի մասնակետ եք։ Հա, yes։ Հա, իսկ եթե եք եկել Հայաստան։ Երկու տարի առաջ եկել է, հետո եկել Հայաստանի մի 3 օր առաջ։ Կարո՞ղ եմ մնալ Հայաստանում խայտառակել եք։ Չէ։ Չէ, չի ուզում մնալ Հայաստանում։ Ուզում եմ մնալ Հայաստանում։ Ուզում եք մնալ Հայաստանում։ Հա, շատ լավ։ Այստեղ փաստորեն բարեկամներ ունեք, բանակ։ Հա, շատ։
Մարինային խնդրանք Battle-ի կողմից, քանի որ առաջին ծրագիրն է այսօր, մի խնդրանք մի կտոր, մի հատված կենթանի կատարում։ Իսկ հնարավոր է, որ ինչ որ բան երգեք ձեր ամենասիրված երգը, օրինակ։ Ես իմ չգիտեմ։ Դե օրինակ։ Սիրո մասին են ձեր երգը։ Այո, իհարկե։ Դե ամենասիրված ձեր երգը սիրո մասին։ Կարող եք ինձ էլ ասել բառերը իրար այդ երգին։ Եթե հեշտ են։ Ամանչացնում ես։ Ինչի՞ բայց։ Ես որ սկսեմ երգել այդ ժամանակ դուք ամանչ եք, թե չէ հիմա բաբշե ամանչելու բան չկա։ Ահա ինչ երգեմ։ Ձեր սիրած երգը, որը որ դուք, բայց բարդ տեքստ չլի, որ ես ձեզ օգնեմ։ Ես ճիշտ ասած ժողովրդական եմ շատ։ Ժողովրդական եք եկ երգենք իրար հետ, բայց չէ, որ ասեցիք, որ ասեցիք ձեր։ Հա, իմն եք ուզում։ Ձեր, հա, որտեղ ժողովրդականը բոլորը գիտեն դե։ Իսկ կարող ես տեղի ֆուտբոլի որակը բարձրացնել։ Իսկ ո՞նց է գնահատում Հայաստանի ֆուտբոլի վիճակը։ Հետաքրքրում եմ, բայց կար ավելի ուժեղ լինի։ Մխիթարյանը շատ լավ խաղացող է, քանի լավ խաղացող ունենք, բայց չի ստացվում, որ վերջ տեղնենք։ Հարցրա իրա, որպես մասնակից ֆուտբոլի, ով է չեմպիոն դառնալու այս տարի։ Իսկ ով է չեմպիոն դառնալու այսօր, կիմանաք, ուղղակի ասեմ։ Այսօր թե չէ, այս վերջը ով է։ Սիրասիմը Բրազիլնա, Ռուսաստանը շատ լավ է խաղում, բայց իմ կարծիքով Բրազիլը եթե կարա լավ խաղա, կխաղա։ Մոտ գիշերը ու աստղերին պատմում եմ ես քո մասին։ Ահա, հիմա իրար հետ։ Գնաց։ 3-4 Մոտ գիշերը ու աստղերին ես պատմում եմ ես քո մասին։ Ահա, պատմում եմ, լավ, ես ասացի, որ ապուշտ եմ։ Թե որ կանեմ քեզ երազել ու սրտի տերնեմ դարձել քեզ համար, ես ոչինչ չեմ խնայել, իմ միակն ես, իմ երազն ես, սիրում եմ ես քեզ։ Wow. Իմ հոգում դու լույս վառեցիր, հոգիս ջերմացրիր։ Հիանալի։ Իմ միակն ես, իմ երազն ես, ես սիրում եմ քեզ։ Կա կոնկրետ ինչ-որ անձնավորություն, Մարինա, որ ում նվիրված են այս տողերը, թե ինձ էին նվիրված սա։ Ճիշտն ասեմ, այդպես կոնկրետ մարդ չկա։ Վաղո կամ Գուրգեն չկա։ Չկա, երբ որ կոնկրետ կլինի, նոր իրան կնվիրվի։ Շատ լավ, ես հանգանում եմ ձեզ հաջողություն և շատ լավ, որ Բրազիլիա շալու ես, ես առանձնապես ֆուտբոլասեր չեմ, բայց որ դուք տենց եք ուզում, ես հետ համաձայն եմ, վերջ, վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն չէ, գումարը։ Հա, բա գումարը, հա, ինչքան եք տալու, դը 300 դրամ, 300 դրամ։ Սերգեյ, ունես մանր։ Մանր ունեմ իհարկե։ Չէ, պետք չի։ Պետք չի, չի ուզում տալ։ Այսինքն ոչ չի ուզում, 300 դրամի տեղը 1000 դրամ տվեց։ Լսիր, սա ո՞վ ալիքով ալնելու ես հաղորդումը, որ ասում։ Շանթով։ Երիտասը։ Սերգեյ։ Ինչով։ Շանթով, Սերգեյ, շանթ։ Շանթով, շանթով, հա, ճիշտ է, մոռացել էի։ Ես ինչքանով որ հիշում եմ, դուք հաղորդում եք մեզ։ Այո։ Բարում խոհանոց։ Այո, մամայի փաց նորիշ եմ, հա։ Հա, բա ինձ երբ եք հրավիրելու։ Մայրն է, բացեմ ձեզ գաղտնիք պետական, դա հրավերքով չի։ Դա պետք է դուք մտնեք մեր Facebook-յան էջ, գրանցվեք։ Հա։ Եվ կամ քի մասնակցեք։ Օքեյ։ Բայց պետք է ինչ որ մեկի հետ գաք անպայման։ Ընկերուս հետ կգամ։ Երևի։ Ինչ։ Խոսեք, հանգիստ խոսեք, հիմա գնում եք դուք, անպայման չի մեծ զրուցեք։ Հա, մամ ջան։ Բարև եք, մամայ։ Ասեք, տաքսի շոֆերը բարևում ա։ Հա։ Մամ, ասեք, տաքսի շոֆերը բարևում ա։ Ես տաքսու վարորդը բարևում ա։ Գլումով ա այսօր։ Գլումով ա։ Շատ խնդալու նա կոչել է տաքսի շոֆերը բարևում ա։ Հա, հա, հա։ Մաման չզարմացավ անգամ։ Ինքը ասում ա, դժվար։ Դժվար, այտենց էլ ասեց, բայց պաստորը կարող եք ինձ նկարել ուղարկել մամային, որ հավատա, որ ես եմ այսօր ձեր տաքսում։ Ճիշտ ասած, մաման այտենց հեռախոսներից չի օգտվում։ Հա, եթե ցանկություն ունեք, անվճար անկարվել եմ իջել։ Հա, կնկարվենք, բայց ո՞նց։ Վերջում։ Բայց իսկականից սա պատահականություն է։ Ա, բա ձեզ թվում է թաքնված տեսախցիկ է։ Եսի։ Թաքնված չի, տեսախցիկը Երևում է ամենակարևորը։ Կողքից մի հատ մեծ մարդ է նստած տեսախցիկով։ Չէ, դուք պատվիրել եք տաքսի և ես եկա։ Պատահականություն էր այնքանով, որ ուղղակի աստղերը այսպես այսօր այդպես էին դասավորվել, որ դուք պետք է և ես հանդիպեիք, և այն երկը
երկվեր, այն որ ասեցիք, չէ, մութ գիշերը աստղերը չգիտեն, այդ աստղերը պաստորը։ Գոր, իսկ սենց հարց դուր, նա պատրաստ է վճարել երկու անգամ ավել, եթե վարորդը միշտ լինի հայտնի մարդ։ Մարինա, իսկ դուք օրինակ պատրաստ կլինեք երկու անգամ ավել վճարել ամեն անգամ, երբ որ տաքսից եք օգտվում, եթե ձեր վարորդը միշտ լինի հայտնի անձնավորություն։ Երկու անգամ հայտնի։ Չէ, ոչ թե երկու անգամ հայտնի, երկու անգամ ավել, եթե լինի հայտնի։ Հա, ինչի՞ չէ, որ ավել ունենամ, թե չեմ վճարի։ Այսօր ունեք ավել, թե այսօր դեռ չի սկսվել։ Հələ հասնենք Երևան։ Հələ հասնենք Երևան։ Լավ, բարի։ Ինչ չի, որ ես ասում եմ, ինձ պետք է ավել վճարի։ Հա, ես հասկանում եմ, դու ինչ ես ուզում ասել։ Հերմից եմ գալիս։ Այո, ահա։ Մշակույթային ձևերով։ Այո։ Մայրա, պատկերացեք, որ դուք մշակույթի նախարար եք, ինչ կփոխեք մեր մշակույթը։ Ինչ կփոխեի։ Այո, կամ ինչ չեք փոխի։ Հա, ինչ կփոխեի։ Ուհ։ Ում կվառեիք կամ չեք վառեիք։ Չէ, այտենց բաները ես չեմ սիրում մարդկանց վատություն անեմ։ Ահա։ Իսկ դուք կարաք մի քանի հոգու անուն տալ, մի քանի մարդու, որին վառել են, օրինակ, որ դուք գիտեք։ Վառության ընթացքում, այո։ Հա, երկու հատ շատ հայտնի դեմք կան հաստ։ 3 անգամ ես հիշեցի։ Մի հատ աղջիկ էր, Ժ-ով էր սկսում անունը։ Վառել են։ Վառել են, այրել են, էլի։ Գոր, ուզեմ հիշացնեմ, մեր մոտ դրական ծրագիր է, բացասական չի։ Լավ, այրելու մասին չենք խոսում։ Լավ, օքեյ։ Մշակույթ, Մարինան մշակույթի նախարարը, ինչ կփոխեր։ Ես իմ զարգացնեին, մենք մի քիչ տաղանդներ ունենք։ Ինչ ունենք։ Որ այսօր ոչ մեկ չի ներերվում դեմ։ Տաղանդները։ Այո, սխալ եմ ասում։ Չէ։ Դուք նախարար եք, նախարար ոնց կարաս խալասում։ Այս աղջիկները հաղորդավար մեր շենքից են։ Հետաքրքիր է ունիս տեսնել։ Իսկ ձեր շենքը ո՞րն է։ Դավիթաշենն է մեր։ Դավիթաշենն է մնում, չէ՞ լավ տեղ ես մնում։ Դե, տենց է, այդպես ստացվեց, որ ես Դավիթաշենն եմ ապրում։ Իսկ ո՞նց անցնում ձեր ժամանակը։ Մեր ժամանակը այսօրվա թե առհասարակ։ Առհասարակ։ Առհասարակ ամեն առավոտյան եթեր կամ ռադիոյում կամ տելեյում։ Այո։ Հետո մնացած գործերը։ Ոբշեմ խառնեմ ահավոր։ Ձեր Facebook-յան էջը ո՞նց գտնեմ։ Իմ Facebook-յան էջը Գոր Գրիգորյան։ Ինձ թվում է կզբաղվի քո Facebook-յան էջով։ Ждите, ждите штука, а? Ждите, да. Ага, Марин Джан, хантрумен. Мен хасанг. Айо, ду хасак, 800 драм. Скажите, ездите. Нормально, шнака. А, значит, че кузум? Евас мек, евас мек, тесек, тесек, верчапес. Халал зулал, 200 драм. Все, не карву мек, я сасал им урзрия. Ага. Stay bye bye. Եվ այսպես ավարտվեց առաջին տաքսի բաթլը Սերգեյ Դանելյանի եւ Գոր Գլումովի միջև։ Պայքարը թեժ էր եւ միաժամանակ շատ հետաքրքիր։ Մեր հերոսները մի քանի ժամով զգացին իրենց համար այս նոր մասնագիտության հեշտ ու դժվար կողմերը եւ իրենց առաքելությունն իրականացրեցին պատվով։ Վերջով վաստակած գումարի չնչին տարբերությամբ հաղթող ճանաչվեց Գոր Գլումովը։